Բարև սիրելի հայրենակիցներ, եթերում կրկին քաղաքական խաչմերուկն է, այսօր մարտի 31-ն է և սա թվով մեր երկրորդ հաղորդումն է, փորձում ենք պատրաստել հաղորդում երկրորդ այն ժամանակ, երբ որ խոսելու հարցեր ունենք, դրանից բացի, երբ որ մեր ժամանակը ներում է, որոշում ենք կայացնում ձեզ համար պատրաստել հերթական հետաքրքիր հաղորդումը։ Սկսենք նրանից, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ապրիլի 1-ին աշխատանքային այցով մեկնում է Ռուսաստանի Դաշնություն, այցի ընթացքում վարչապետ Փաշինյանը Մոսկվայում կհանդիպի Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Այլ մանրամասներ չկան, բայց մենք ուղղակի կարող ենք ենթադրել, թե որն է այցի նպատակը հիմնական, ինչ հարցեր են այդ այցի ընթացքում քննարկվելու, թե ինչ հարցեր ունի առաջադրելու Ռուսաստանի Դաշնությունը, կարող ենք դրա մասին եւս մտածել եւ խոսել, բայց ես կոնկրետ կարող եմ ասել, թե ինչ հարցերով է գնում Մոսկվա հայկական կողմը եւ իմ պատկերացումով հիմնական հարցը վերաբերվելու է հայկական երկաթուղիներին։ Մի քանի անգամ Փաշինյանը այդ հարցը հնչեցրել է։ Մենք տեսանք Ռուսաստանի արտգործնախարարության արձագանքը, իրենց խոսնակի արձագանքը, դրանից բացի տեսանք Շոյգուի արձագանքը այս հարցի վերաբերյալ, կային արձագանքներ նաև պատգամավորներից որոշ, եւ այդ տեղից ելնելով մենք հասկանում ենք, որ Ռուսաստանի Դաշնությունը չի ցանկանում որևիցե զիջումների գնալ, նույնիսկ քննարկումներ չի ցանկանում գրեթե ունենալ այս հարցի շուրջ։ Այսինքն քննարկումները եւս շատ դժվարանում են կոնկրետ հարցի շուրջ, այսինքն չեն համաձայնվում ռուսները, որ իրենք հեռանան, նույնիսկ իրենց դաշնակից ղազախներին չեն ուզում զիջել երկաթգիծը։ Երևի տեղյակ եք, որ այդ հարցն էլ է շատ ակտիվ քննարկվում։ Սկզբում քննարկվում էր, որ արաբական երկրները կարող է վերցնեն երկաթգիծը, այսինքն այն երկրները, որոնք Ռուսաստանի Դաշնության հետ շատ խոր ինչ-որ խնդիրներ չունեն, հակառակը նույնիսկ համարվում են մտերիմ երկրներ կամ դաշնակից երկրներ։ Ղազախստանը բնականաբար թե ՀԱՊԿ-ի անդամ է, թե ԵԱՏՄ-ի անդամ է, համարվում է Ռուսաստանի Դաշնության դաշնակիցը, դրա համար վերջին շրջանում ավելի ակտիվ է քննարկվում կոնկրետ Ղազախստանի հարցը, բայց տեսնում ենք, որ Ռուսաստանը նույնիսկ Ղազախստանին չի ցանկանում զիջել հայկական երկաթուղիները։ Հիմա իմ պատկերացմամբ ամենայն հավանականությամբ Նիկոլ Փաշինյանը Վլադիմիր Պուտինի հետ հենց այդ հարցն է քննարկելու։ Ես կարծում եմ, որ շատ լավ կլինի, որ վարչապետ Փաշինյանը նաև Պուտինի հետ քննարկի ընդհանուր առմամբ ռուսական ակտիվության հարցը, քանի որ հիմա բաց թթները խոթում են Հայաստանի նախընտրական գործերի մեջ, Ռուսաստանի հատուկ ծառայությունների դրդմամբ, եւ մենք բոլորս էլ շատ լավ հասկանում ենք եւ գիտենք, որ ով Հայաստանի Հանրապետության վարչապետը հնարավորություն ունի բազմաթիվ փաստերով ներկայացնել այդ ամենը Վլադիմիր Պուտինին։ Շատ ընկերական, շատ նորմալ, շատ ջերմ զրույցի ժամանակ այդ ամենը ներկայացնի Վլադիմիր Պուտինին եւ ասի, թե ինչ է կանում, հարցն է, ինչ է կանում։ Ես կարծում եմ, որ բավականին դժվար կլինի Պուտինին պատասխանել այդ հարցին, թե իրենք ինչ են անում եւ ինչու են անում։ Կամ ստիպված կլինի Վլադիմիր Պուտինը ուղիղ ասել Փաշինյանի երեսին, որ դու մեզ համար անցանկալի անձ ես։ Բայց ընդհանուր մարդկային հոգեբանությունները ուսումնասիրելով ես ասեմ, որ դա բավականին դժվար է, որ ուղիղ մարդու երեսին նման բան ասես։ Այսինքն իմ պատկերացմամբ պետք է որ վարչապետ Փաշինյանը պահանջի Վլադիմիր Պուտինից չմիջամտել Հայաստանի ներքին գործերին։ Շատ լուրջ պետք է այս հարցը դրվի։ Ես չեմ ասում, որ եթե այդ պահանջը հնչեցվի, ապա Ռուսաստանի Դաշնությունից այլևս չեն միջամտելու Հայաստանի ներքին գործերին։ Դա սուտ է։ Եվ ինքներս մեզ միանշանակ խփած կլինենք, բայց եթե այս հարցը ներկայացնում ես Պուտինին եւ դրանից հետո արդեն լուրջ գործողություններ ես դիմում երկրի ներսում, սա արդեն ավելի նորմալ եւ ընկալելի կլինի բոլորի համար։ Այսինքն հարցը դնում ես, եթե իրենք որևիցե կերպ չեն արձագանքում, ոչինչ չեն անում, իսկ նրանք չեն անելու, ավելի լեգիտիմ են դառնում քո գործողությունները, չնայած որ դու քո ներսում երկրի մեջ իրոք ոչ ոքի կարիքը չունես, որ դրանք լեգիտիմացնի կամ չլեգիտիմացնի, այսինքն դու գործելու ես օրենքին համապատասխան։
Լավ, կամաց անցնենք մնացած հարցերի քննարկմանը։ Մեկ ուրիշ հաղորդագրություն էլ տարածվեց այն մասին, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Հայաստանում Եվրոպական միության քաղաքացիական առաքելության նորանշանակ ղեկավար Սատա Կոյվոյին։ Նիկոլ Փաշինյանը ընդգծել է, որ Հայաստանի եւ Եվրամիության միջև հարաբերությունները դինամիկ զարգացում են ապրում եւ նշել է Եվրամիության հետևողական աջակցությունը ժողովրդավարական ինստիտուտների ամրապնդման գործում։ Այսինքն հին առաքելության ղեկավարը, քաղաքացիական առաքելության ղեկավարը իր ժամանակը լրացավ, մեկնեց, եկավ նորը։ Հիմա խոսենք այն մասին, թե ինչ է տեղի ունենում Իրանի շուրջ, հետաքրքիր իրադարձություններ են տեղի ունենում դաշնակիցների միջև։ Հաստացի եվրոպական երկրները կազմակերպված մերժում են Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփին։ Ոչ միայն մերժում են մասնակցել Հորմուզի նեղուցի բացման արարողությանը, այլ արդեն շատ կազմակերպված ձևով, ամենայն դեպս այդպիսի տպավորություն է ստեղծվում, մերժում են Ամերիկայի Միացյալ Նահանգներին օգտագործել իրենց օդը։ Նախորդ հաղորդման մեջ ես խոսեցի այն մասին, որ Իսպանիան որոշում է կայացրել եւ հստակ զգուշացրել Ամերիկայի Միացյալ Նահանգներին, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները չօգտագործեն իրենց ռազմաբազաները ընդդեմ Իրանի։ Շատ լուրջ եւ հստակ որոշում է։ Այն, որ Իսպանիայի մեջ եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև սրացում էր նկատվում, դա պարզ էր։ 2 շաբաթ առաջ Գերմանիայի կանցլերի հետ հանդիպման ժամանակ շատ կոշտ հայտարարություններով էր հանդես եկել Դոնալդ Թրամփը Իսպանիայի հասցեին, հիշում եք։ Բայց մենք ստանում ենք նոր տեղեկություններ, որ Իտալիան նույնպես արգելել Ամերիկայի Միացյալ Նահանգներին օգտագործել իր ինքնաթիռները, օգտագործել իր բազաները ինքնաթիռների համար ընդդեմ Իրանի։ Ըստ հայտնի դարձած տեղեկությունների, այն բանից հետո, երբ որ Իրանի զինվորականները տեսել են, թե այդ ինքնաթիռները ինչ նպատակով են վայրէջք կատարելու իտալական այդ ռազմաբազաները Ամերիկայի Միացյալ Նահանգների, այդ ավիաբազաները, որոնք որ գտնվում են Իտալիայում, եւ սա էլ վերջը չէ։ Ֆրանսիան, հաստատի Ֆրանսիան նույնպես մերժում է Ամերիկայի Միացյալ Նահանգներին, եւ դա բոլորից շատն է զայրացրել Դոնալդ Թրամփին։ Այսինքն մենք հիմա ունենք հայտարարություն կոնկրետ Ֆրանսիայի մասով, հնարավոր է Իտալիայի մասով նույնպես հայտարարություն անի Դոնալդ Թրամփը, Իսպանիայի մասով նույնպես, չնայած Իսպանիային անդրադարձել էր նա շաբաթներ առաջ, բայց Ֆրանսիային արդեն անդրադարձել է Դոնալդ Թրամփը, ասելով, որ Ֆրանսիան թույլ չի տվել, որ Իսրայել ուղևորող ռազմական պարագաները, այսինքն այդ ինքնաթիռները լի պարագաներով ռազմական թռչեն Ֆրանսիայի տարածքի վրայով։ Ռազմական բեռների ուղևորությունը, որը ընկնում էր Ֆրանսիայի վրայով Ամերիկայի Միացյալ Նահանգներից դեպի Իսրայել, Ֆրանսիան արգելել է։ Եվ Թրամփը ասում է մենք դա կհիշենք։ Եվ սա միակ հարձակումը չէ եվրոպական երկրների հասցեին։ Մեկ այլ հայտարարություն էլ գրել է Թրամփը Մեծ Բրիտանիայի հասցեին։ Այսինքն Մեծ Բրիտանիային է մեջ բերել, բայց դա վերաբերվում է նաև մնացած եվրոպական երկրներին։ Նա ասել է, որ բոլոր այն երկրները, որոնք որ չեն կարողանում ավիացիոն վառելիք ստանալ Հորմուզի նեղուցի փակ լինելու պատճառով, ինչպիսիք են օրինակ Մեծ Բրիտանիան, առաջարկ ունեն գնեք Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Մենք բավականաչափ ունենք։ Երկրորդ, Թրամփը ասել է, հավաքեք քաջություն ձեր մեջ, գնացեք նեղուց եւ պարզապես վերցրեք այն։ Նա ասում է, որ մենք գրեթե ամեն ինչ արել ենք, գլխատել ենք իրանական այդ ռեժիմը, ձեզ մնացել է ուղղակի գնալ եւ վերցնել այն, դուք պետք է սովորեք պայքարել ինքներդ ձեր համար, գրել է Դոնալդ Թրամփը։ Անկեղծ ասած, տեղեր կա, որ ես պետք է համաձայնվեմ Դոնալդ Թրամփի հետ, բայց տեղեր կա, որ ուղղակի խելացանոր բաներ է ինքը ասում։ Այն, որ եվրոպացիները պետք է սովորեն պայքարել իրենց շահերի համար, իրենց անվտանգության համար, դա փաստ է։ Մի փոքր կարծես թե մոռացել են, թե ինչ բան է պայքարը եւ պատերազմը, եւ դա է հուշում մեզ նաեւ Ուկրաինայի շուրջ տեղի ունեցողը։ Վերջերս մի փոքր արթնացել են, բայց այս առումով Թրամփը ճիշտ է, սակայն այն, որ բավականին լուրջ խնդիրներ կա դաշնակիցների միջև, եւ դա նաեւ հիմնականում Թրամփի պատճառով է, դա էլ փաստ է։ Եվրոպական երկրները փաստացի չեն կարողանում, եվրոպական երկրների ղեկավարները իրենց անձնական վիրավորանքը, իրենց անձնական ամբիցիաները կողքի դնել
եւ կանգնել Ամերիկայի Միացյալ Նահանգների կողքը, քանի որ Թրամփը այդպիսի վիրավորական արտահայտություններ է անում եվրոպական առաջնորդների հասցեին, մաքսատուրքեր է մտցնում եվրոպացիների նկատմամբ, պարտադրում է Ուկրաինային հանձնել Դոնբասը, սպառնում է օգնություն այլևս չտրամադրել Ուկրաինային, հանում է պատժամիջոցները Ռուսաստանի վրայից, դրա համար ահա այս ձև են վարում եվրոպացիները։ Դրա համար զարմանք չի առաջացնում Իսպանիայի, Իտալիայի, Ֆրանսիայի եւ նաեւ Մեծ Բրիտանիայի դիրքորոշումը ահա այս հարցերի շուրջ։ Ու քիչ առաջ շատ հետաքրքիր հայտարարությամբ է հանդես եկել Ամերիկայի Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար կամ պատերազմի նախարար Փիթ Հեքսեթը, նա ասում է, որ մոտակա օրերը շատ լուրջ որոշիչ դեր են կատարելու այս պատերազմի համար եւ դա շատ լավ հասկանում են Իրանում։ Դրանից բացի մենք ահա հենց նոր տեղեկություն ստացանք, որ Իսրայելին եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներին հաջողվել է սպանել Իրանում եւս մեկ գեներալ, գլխավոր շտաբի ղեկավարի խորհրդական Ջամիշ Էսխագին։ Դա արդեն հաստատել են նաեւ իրանցիները։ Եվ ահա այս պատերազմի ֆոնին Իսրայելում նոր օրենք են ընդունում, փաստացի օրենք, որով որ մահապատիժը դառնում է Իսրայելի օրենքի մաս, արդարադատության մաս, եւ այդ մահապատիժը նրանք կիրառելու են պաղեստինցիների նկատմամբ, ովքեր որ ահաբեկչություն են իրականացրել կամ իրականացնելու են Իսրայելի նկատմամբ։ Փաստացի Իսրայելը բավականին լուրջ եւ մեծ քայլով, շատ մեծ հետընթաց է անում ժողովրդավարությունից, ընդունելով մահափորձեր, մահապատժի այդ պրակտիկան։ Իսրայելը ունի նաև մեկ ուրիշ պատերազմ, դրանից էլ են խոսել Հեզբոլլահի հետ Լիբանանում, հիմա որոշել են Իսրայելում ավելի խորը մտնել Լիբանան, ավելի շատ տարածքներ գրավեն Լիբանանից, որպեսզի իրենց հարավը ավելի պաշտպանված դառնա, որպեսզի հրեական թաղամասները ավելի պաշտպանված դառնան, բայց Հեզբոլլահն էլ բավականին լուրջ հարվածներ է կարողանում հասցնել Իսրայելին, վերջերս իրենք հրապարակել էին մի տեսանյութ, որտեղ որ պատկերված էր, թե ինչպես են խոցում իսրայելական տանկերը։ Եվ վերջում կրկին անդրադառնանք Զելենսկիի հայտարարությանը, նախորդ հաղորդման մեջ անդրադարձանք, բայց սա համեմատ ավելի նոր է, եւ Զելենսկին ասում է, որ պատերազմի դադարեցման համար Թրամփը փաստացի որոշել է ճնշել Ուկրաինային, որպեսզի Ուկրաինան հանձնի Դոնբասը, գնա տարածքային զիջումների։ Զելենսկին ասում է, որ ես համոզված եմ, որ Թրամփը եւ իր թիմը ուզում են ավարտել պատերազմը, բայց այն ուզում են ավարտել մեր հաշվին։ Իր մտահոգությունները այն են, որ իրենց ստիպելու են հանձնել Դոնբասը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները, այսինքն Դոնալդ Թրամփի թիմը այլ ձև չունի, այլ ձև չի տեսնում այս պատերազմի կանգնեցնելը, քան Ուկրաինային պարտադրել տարածքների հանձնում։ Բայց ինչու մենք պետք է այդ ամենին գնանք, ասել է Զելենսկին։ Չեմ կարծում, որ Զելենսկին իրոք այդ քայլին դիմի։ Ավելի բաց նա խոսում է հիմա այն մասին, որ իրեն Դոնալդ Թրամփը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի վարչակազմը ստիպում պարտադրում են, որպեսզի նա հանձնի Դոնբասը։ Այսինքն եվրոպացիները փակում են Ամերիկայի Միացյալ Նահանգների ինքնաթիռների համար իրենց օդային տարածքը, ռազմական ինքնաթիռների մասին է խոսքը, իսկ Զելենսկին այսպիսի սուր հայտարարություններ է անում արդեն մի քանի օր է։ Շատ հետաքրքիր տենդենց է, նույնիսկ սարսափեցնող տենդենց, որ այլևս դաշնակիցների միջև խզում այնպիսի մակարդակի է հասել, որ այն կարող է բերել արդեն ուղղակի դաշինքի փլուզման։ Դրա մասին փաստացի նաև բաց արդեն խոսում են Թրամփի հիմակիցները եւ անձամբ ինքը Դոնալդ Թրամփը։ Այս պայդրությամբ այսքան հաջողություն եմ մաղթում բոլորին, ցտեսություն, կհանդիպենք։